օրերս հրապարակած այն մասին, որ ազգային անվտանգության ծառայության ենթակայության ենթակայության բայց ըստ էության Արժշինտող խաղաղության միջնոսարանի պետին փոխել են եւ այլ պետ են նշանակել, հրապարակվեց, որ Տիկին Հակոբյանի, վարչապետի կնոջ վարսավիրի ամուսինն է։ Ուզում եմ մնալ Տիկին Հակոբյանը այդ որոշմանը, նրա նշանակումը Աղազո Մեկուսարանի պետ որևէ միջամտություն ունեցել է, թե ոչ։ Դուք որ հարց տվել եք, պատասխանեմ։ Այն անձը, ով նշանակվել է Երևան կենտրոնի պետ, հանդիսանում է քննադատական համակարգի ծառայող, նախկինում զբաղեցրել է դատապարտվի հիվանդանոց քրեակատարական հիմնարկի պետի պաշտոնը եւ անկեղծ ասած չեմ տիրապետում ինֆորմացիային, որ դուք նշեցիք, եթե այդպիսի բան կա եւ չգիտեմ, Ինչով է ով ում ամուսինն է, ինչ կապ ունի։ Այսօր աշխատում է համակարգում, վաղը կարող է չաշխատել։ Այսինքն ըստ էության ձեր կողմից որևէ պարգև վարչապետի կնոջ վարսավիրի ամուսնու Տրամաբանական բան չի։ մի տվեք։ Էլի իրականում մեր բոլոր մարմիններում, ենթակա մարմինների նախարարությունում նշանակումները նման տիպ հանգամանքներով պայմանավորված լինել չեն կարող։ Իսկ այս դեպքը այն դեպքն է, երբ տվյալ անձը արդեն իսկ այլ քրեակատարական հիմնարկի պետ էր հանդիսանում, երբ ուղղակի տեղափոխվել է այլ քրեակատարական հիմնարկ իր ծառայությունը շարունակել։ Փոփոխությունները կապ ունեն նրանով, որ նախկին պետին փոխել եք, տարել եք այլ քրեակատարական հիմնարկի պետ եք նշանակել, այդ Սամվել Կարապետյանի ընդունելության Այդպես է նպատակահարմար գտել, փոփոխություններ կատարել։